ՀՅԴ Հայաստանի և Ֆրանսիայի երիտասարդական միության անդամները Ձմեռ պապիկի նվերներն են դասավորում մեքենայում։ Վաղ առավոտյան նրանք մեկնում են Գեղարքունիքի և Տավուշի մարզեր՝ ամանորյա նվերներ փոխանցելու սահմանամերձ համայնքներում ապրող Արցախից բռնի տեղահանվածների և արցախյան պատերազմներում զոհվածների ընտանիքների երեխաներին։ Փորձենք Սփյուռքից գալ, մեր մարզերում, մեր գյուղերում ձեր կողքին լինենք։ Նախաձեռնողները ՀՅԴ Հայաստանի երիտասարդական միությունն է և Ֆրանսիայի Նոր սերունդ երիտասարդական միությունը։ Առաջին կանգառը Գեղարքունիքի մարզի Մեծ Մասրիկ համայնքում էր։ Ես մեր պապիկից ուզել եմ պույտով ավտո, անպույտանի ավտո, պույտով ռոբոտ, անպույտանի ռոբոտ։ Ես ցանկացել եմ, որ երկրին խաղաղություն և բոլորին առողջություն։ Ձմեռ պապին հուր կգան, նվերների պարկուսին, խաղալիքներ մեզ կտա, ինձ ու իմ ընկերներին։ Հաջորդ կանգառը Տավուշի մարզի Այգեձոր համայնքում էր, որտեղ ևս երեխաներն անհամբեր սպասում էին Ձմեռ պապին։ Դաշնակցության Ֆրանսիայի և Հայաստանի երիտասարդական միությունների կողմից մեր ընկերները էստեղ են, մեր հետ են, շնորհավորելու բոլորիս Ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Ամեն տարի կփորձենք ներկայ ըլլալ երեխու համար, որ դժվարօրէն անցկացրել։ Այս տարի որոշել էինք այս չորս քաղաքներուն գալ եւ օգտակար ըլլալ մեր երեխաներուն։ Ուրեմն արդեն եղաւ 2-3 ամիս, որ բոլոր մեր ընկերներուն Ֆրանսայէն եւ ուրիշ երկիրներէն Եվրոպայէն փորձեցինք ամենալաւագոյն ձեւով կազմակերպել եւ պատրաստել իրենց օգտակարութեան հետ եւ իրենց շնորհիվ է, որ հիմա հոս ենք մենք եւ կրցանք, ասենք, նվերներ հաւաքել եւ աջակցության ՀԵՄ-ականների հետ, իրենց հետ կազմակերպելով ճիշտ տեղերը եւ ճիշտ, ասենք, միջոցառումներուն ձեւերը կրցանք կազմակերպել եւ հաւաքել ասքան երեխա, որ կրցանք իրենց ուրախացնել։ Ամանորյա հրաշքը իրականություն էր դարձել։ Սրահում տոնական տրամադրություն էր։ Փոքրիկների անկեղծ ուրախությունը փոխանցվել էր նաև մեծերին։ Այգեձորում էր նաև ՀՅԴ Տավուշի մարզային կոմիտեի ներկայացուցիչ, Ազգային ժողովի պատգամավոր Գառնիկ Դանելյանն իր դստեր հետ։ Այն ուրախությունը, որ տեսանք երեխաների աչքերում, իրոք հասկացանք, որ այն ինչ որ փորձել ենք անենք, մի փոքր ուշադրությունը, որ մեր սահմանամերձ համայնքներում մեր հայրենակիցներին դարձրել ենք, հասկացանք, որ իրոք իր նպատակին ծառայել է։ Կոնֆետից։ Քաղցրավենիք, հավաքել խաղալի, էս հավաքում ես, փազլ էլի։ Շատ ուրախ եմ, որ կրցայ անգամ մը եւս ներկայ ըլլալ հոս Հայաստան։ Ամեն անգամ, որ կկազմակերպենք բան մը, կփորձեմ ներկայ ըլլալ, որովհետեւ ըստ ինձի ամենակարեւոր պահերն են կյանքի եւ մեզի ավելի կբերեն եւ ավելի կսորվեցնեն, քան թե մենք կարանք իրենց բերել, որովհետեւ ըստ ինձի այսքան դժվար ժամանակ են անցել էս երեխաները, այսքան վատ օրեր են անցել, որ մենք ինչքան որ կրնանք իրենց օգնել, պէտք է օգնենք։ Մանկական ցանկություններից բացի փոքրիկների ամանորյա գլխավոր երազանքը մեկն էր։ Երջանկություն, խաղաղություն։ Խաղաղություն։ Աշխարհում խաղաղություն լինի ու Արցախը հետ տա։ Հրաշքներին սպասող փոքրիկները հավատում են, որ իրենց ցանկությունները իրականություն կդառնան 2026 թվականին։ Իսկ ՀՅԴ Հայաստանի և Ֆրանսիայի երիտասարդական միությունների անդամները նվերներ են փոխանցելու նաև Սյունիքում։ Փիրուզա Մուսալյան, Երկիրն այսօր։